Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են գլերագրող հաղորդավար Արուսիկ Տիգրանյանը, բալիկի է սպասում։ Այդ մասին նա հայտնել էր տեսանյութ հրապարակելով, որում ցույց է տվել, թե ինչպես է տվյալուրը հայտնում ամուսնուն։ Նշենք, որ Արուսը հաճախ է սիրում հրապարակել իր հետևորդների զվարճալի մեկնաբանությունները կամ իրեն ուղված նամակները։ Երբեմն նա դա անում է, քանի որ դրանց բովանդակությունն իրեն զայրացնում է։ Այս անգամ նա հրապարակել է մեկնաբանություններ, որոնցում մի հետևորդ վստահ ասում է, որ ինքը աղջիկ է ունենալու։ Մյուսը հակառակը, որ տղա է ունենալու։ Հիշեցնենք, որ հղիության լուրը հայտնելուց հետո Արուսիկն Instagram-ին հարթակում հարցո-պատասխաններ կազմակերպել, որի շրջանակներում նշել էր, որ վատ է տանում հղիությունը։ Ավելին, հիվանդանոցում էր հայտնվել անգինայի ու տոքսիկոզի պատճառով, այնքան հաց չէի կերել, որ յուծվել և ջրազրկվել էի։ Այսպես էր մեկնաբանել Արուսը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։